Շնորհակալություն կառավարության հարգելի գործընկերներ, մեծ զարգով վարչապետ, իմ խոսքը նույնպես վերաբերվում է հարցս։ Մասնավորապես վերջին շրջանում ակտիվացած պրոցեսի Տաուշի մարզում մեկնարկող սահմանազատման և գործընթացին սահմանագծման և հարցս հետևյալն է, հարգելի պարոն վարչապետ, ժամանակ առ ժամանակ դուք այս գործընթացի մեկնարկի հետ խոստացել եք, որ կհանդիպեք մարզի սահմանամերձ գյուղի բնակիչների հետ իրական խնդիրներ ներկայացնելու և նրանց տեսակետները լսելու համար։ Վերջին օրերին այդ հանդիպումների մասին ինչ տպավորություն և ինչ կարծիք ունեք, ես կխոսեի, որ հրապարակային հաստեղից հնչեցնեք։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ, պարոն Ղալումյան, հարցի համար։ Նախ հանդիպումները շատ կարևոր էին և կարծում եմ, ինչպես նաև առիթ ունեցել եմ ասելու, կարծում եմ, որ այն մտահոգությունները, որ ունեն և Ոսկեպարի, և Գիրանցի, և ենթադրում եմ կամ գիտեմ, որ նաև էլի հարակից գյուղերի բնակիչներ, ուղղակի հիմա հղում եմ անում վերջին հանդիպումների վրա, այդ բոլոր մտահոգությունները լեգիտիմ են։ Այսինքն չկա այդպիսի մի մտահոգություն, որ ընդեղ բարձրաձայնվել է և իմ արձագանքը եղել է այն, որ, գիտեք, ինձ ձեր մտահոգությունները, այն, որում ես ոնց որ թե հրապարակային հատվածում էլ այդ մասը կա, որ ես ասում եմ, ժողովուրդ ջան, չկա այդպիսի մի բան, որ հիմա դուք ասում եք, ես ասեմ, չէ, տենց պրոբլեմ գոյություն չունի։ Բայց իմ ասած ուրիշ բան, մենք պետք է այդ պրոբլեմը լուծենք։ Ես ձեզ մի բան ասեմ, ընդհանրապես դուք էլ գիտեք, դուք էլ և շատերը, ես ինքս էլ այդ ճանապարով երևի հարյուրավոր անգամներ անցել եմ, Գիրանցից Ոսկեպար, Բաղանից, այդ ճանապարով հարյուր անգամ անցել եմ, բայց հետաքրքիր է, որ բաներ կա, որ հարյուր անգամ անցնում ես չես նկատում և 101-րդ անգամ անցնելիս հետո ես միայն նկատում։ Ես օրինակ ես վերջին այցի ժամանակ նկատեցի մի բան, որ նախկինում չէի նկատել։ Օրինակ Գիրանց գյուղից հետո մինչև Բաղանից դա միջպետական ճանապարհ է, ճանապարհին ոչ մի խանութ, ոչ մի ռեստորան, ոչ մի սրճարան, ոչ մի հյուրատուն չկա, ոչ մի, դա միջպետական ճանապարհ է։ Սա ինչի համար եմ և ինչի համար ես մտածեցի այս փաստի մասին, որովհետև նաև սոցիալական ցանցերը ընդդիմադիր գործընկերների որոշ մեկնաբանություններ կարդալով, ես այդ զգացողությունը ունեի, որ փորձը արվում ներկայացնել, որ ահա տեսեք ամեն ինչ ինչքան լավ էր, և այս իշխանությունը եկել է ուզում է ամեն ինչ դարձնի վատ։ Ես հարց եմ տալիս Գիրանցից միջև Բաղանից, միջպետական ճանապարհի վրա։ Ինչի ոչ մի հատ խանութ չկա, ոչ մի հատ, ոչ մի հատ ռեստորան չկա, ոչ մի հատ հյուրատուն չկա։ Որովհետև այն պրոբլեմը, դա կարող մի բացատրություն ունենա, որ այն պրոբլեմը, որ մենք այսօր քննարկում ենք, այդ մարդիկ այդ պրոբլեմը գիտեն անկախ նրանից, ով դրա մասին բարձր խոսում է և ով դրա մասին բարձր չի խոսում։ Միշտ իմացել են և գիտեն։ Եվ ընդ որում այս հատվածով ընդեղ բանավեճ չկար, բանավեճը ուրիշ բանի շուրջ էր, թե հաջորդ քայլերը ինչ տրամաբանությամբ պետք է իրագործել։ Եվ ես էլ իմ արձագանքն էլ եղել է, որ մենք ձեզ լսեցինք, և ամեն ինչ կանենք, որ հենց ձեր ասաս տրամաբանությամբ առաջնորդվենք, բայց պետք է նաև իմանանք, որ դա միայն մեր որոշումով չի, հակառակ դեպքում հենց հիմա այդ որոշումը ես կկայացնի։ Արձագանք։ Շնորհակալություն, մեծ զարգով վարչապետ, արձագանքս ոչ թե հարց է պարունակում, այլ ավելի շատ դիտարկումներ։ Ես ինքս 2000 թվականին ընդունվելով աշխատանքի Տաուշի մարզի ամենախոշոր ձեռնարկությունում Իջևանի ճանշինում իմ աշխատելու օրոք մինչև 2015 թվականը ձեր նշած ճանապարհատվածը 4 անգամ փոփոխության է ենթարկվել։ Առաջին անգամ փոփոխության է ենթարկվել անձամբ իմ ներկայությամբ և կրակեցին մեր վրա, 3 օր հետո Լինսի հիմնադրամը դադարեցրեց շինարարությունը Ադրբեջանի տարածքում անցնող ճանապարհով, որից հետո 3-4 անգամ հատվածական փոփոխություն է եղել։ Եվ դուք իրավացի եք, որ տարածաշրջանի ժողովուրդը իմանալով, որ էլի հնարավոր է փոփոխություններ, այդտեղ ոչինչ չեն ձեռնարկել։
Նշելով այն փաստը, որ այսօր մեր ընդդիմադիր գործընկերներից եւ որոշ լրատվականներ շեշտում են, որ զիջումների մասին նշելով զիջումներ, ես նույնիսկ մեկ անգամ ուզում եմ կնկնել, որ այդտեղ զիջումների բացարձակապես հնդիր չկա։ 2018 թվականին ներողություն եմ խնդրում, որ մի քիչ երկարի մեր սահմանամերձ գյուղերից գյուղապետերից մեկը ավականու նիստով 10 հեկտար հողատարածք էր հատկացրել իր ընտանիքի անդամին Աբարխուդալու գյուղի տարածքից։ Կադաստրը վկայական չէր տվել եւ չէր գրանցել։ Հետո բանավեճի ընթացքում պարզվեց, որ դա Հայաստանի Հանրապետության տարածք չէ եւ գրանցվելու ենթակա չէ։ Շնորհակալություն։ Ես էլի այս անգամ չբերեցի, էլի պետք է հասկանանք, երբ որ ասում ենք զիջում, իսկ ինչն ենք զիջում։ Ինչ զիջման մասին է խոսքը։ Հայաստան, ես մեր դիրքորոշումը ի՞նչ է, որ Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանական Հանրապետության սահմանը 1991 թվականի Ալմատի հռչակագրի հիման վրա ինչ պայմանավորվել է, պետք է ենթարկվի սահմանազատման, ապա և սահմանագծման, ինչը մերն է, մերն է, ինչը մերը չի, մերը չի։ Եվ այս տրամաբանությամբ պետք է առաջնորդվենք։ Եվ սա Հայաստանի անվտանգության ապահովման կարևորագույն գործոն է։ Ես համոզված եմ, որ այսօր էլի հարցեր կլինեն եւ այդ հարցերին ի պատասխան ավելի մանրամասնելու հնարավորություն կունենանք։ Շնորհակալ եմ։